Բարեկեցոս Սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, դուք հարկավ ծանոթ եք լիբանանյան պայթուններին։ Մաքսային ծառայության պետ Լիբանանի հայտարել է, որ պայթյունը տեղի ունեցել Բերութի նավահանգստում պահեստավորված պայթուցիկ նյութերից, այդ նյութերը պահեստավորվել էին չեզոքացնելու համար։ Հազարավոր, որպեսզի դուք պատկերացնեք պայթյունի վիճակ, ուժգնությունը, կան հազարավոր վիրավորներ, այս պահի դրությամբ ասում են 150 մահացած մարդու մասին, բայց ցավոք սրտի վարկյան-վարկյան րոպե-րոպե թվերը շատանում են և կան շատ անհետ կորածներ։ Պայթյունի ձայնը լսվել է Հունաստանում և Կիպրոսում, այնքան ուժեղ է եղել պայթյունը, ցավոք սրտի տուժել են նաև հայ համայնքը, մենք նաև ունենք զոհեր, այս պահին մենք կապ ենք հաստատել Բեյրութի հետ և մենք կզրուցենք մեծ ընտան Կիլիկիո կաթողիկոսության միաբան Քուվեյթի հայոց թեմի կաթողիկոսական փոխանորդ Տեր Պետրոս Վարդապետ Մանվելյանի հետ։ Բարեկո Հայր Պետրոս, շնորհակալություն, որ ժամ գտաք։ Ինչպիսի իրավիճակ է, ինչպիսի մթնոլորտ է հիմա Բեյրութում։ Պարոն Ղազարյան, ուրեմն բավականին այսպես ասած աղետալի վիճակ կդիրե այս պահից Լիբանանի տարբեր շրջաններին ներս, հատկապես Լիբանանի հայկական թաղամասերում մեջ, որովհետև արդեն իսկ բոլորս արդեն կտեսնենք թե ընկերային ցանցերու վրա և թե լրատվամիջոցներու ջամփով, որ բավականին նյութական ահրելի ծանր գործներ գրած են Լիբանանի հայկական թաղամասերը և ամբողջ Լիբանանը անշուշտ, և բավականին խուճապի մատնված է ժողովուրդը, որովհետև արդեն իսկ ավելի քան 7-8 ամիսները ի վեր Լիբանանը կդիմակրավեր և Լիբանանահայությունը կդիմակրավեր լուրջ ընկերային քաղաքական դնդեսական դակնապ, և ահա այդ բոլորին վրա ավելցած էր կորոնավայրուսի առողջապահական դժվարությունները, և ահա երեկոյան արդեն ամբողջությամբ Լիբանանը կծնցվեր նոր արհավիրքովը, ինչ որ արդեն բոլորիս ծանոթ է հսկայական ուժեղ պայթյունով։ Պայթյունները երեկոյան ժամին եղան։ Երեկոյան Լիբանանի ժամով ժամը 6:07 անց։ Դուք իրոք լսեցիք ձայնը, տենց սարսափելի էր, ես կարդացի, մեջ բերեցի, որ Հունաստանում, Կիպրոսում ձայնը լսելի եղել, իրոք արհավիրքը տենց սարսափելի էր։ Շատ ճիշտ, պարոն Ղազարյան, մինչև իսկ գսեին թե Կիպրոսի մեր հայ բնակիչները և թե Հունաստանի մեր հայրենակիցները, որ թե Կիպրոս և թե Հունաստան լսված է Բայթումի ցայնը, ինչ որ արդեն լրատվամիջոցները միջազգային գսեն, որ աշխարհի ամենամեծ երրորդ Բայթումն է Լիբանանի այս Բայթումը, բավականին ուժեղ էր, Լիբանանի ամբողջ տարածքին մարդիկ ցնցված են, լսած են և վախծած են, սկիզբ բավական հերու շրջաններում մեջ երկրաշարժի դպավորություն ցկած է այս Բայթումը, սակայն ավելի մոտ շրջանները ուղղակի ահրավի Բայթումի ըստնությունը ավելի ուժեղ գերբով ապրեցան և սկացին իրենց մորտերում վրա։ Բեյրութը ինչ վիճակում է, մենք տեսնում ենք համացանցում նկարներ, տեսնում ենք տեսանյութեր, քաղաքը իրոք ավերվել է, թե մի քիչ չափազանցված են, խտացված է։ Իրականության մեջ չափազանցված ոչինչ չի գա, որովհետև այն ինչ որ տեսնում ենք իրականություն է, մենք էլ Բեյրութ որ գաբրինք, սակայն մենք էլ ինչ որ տեսնում ենք լրատվամիջոցներու ջամփով է որ տեսնենք, որովհետև դեպի Բեյրութ, դեպի քաղաք կացող ճամփաները բոլորովին փակ են, և վիճակը ահրելի է ամենտեղ, բավական նավահանգիստի ամենամոտ շրջանները, ինչ որ նաև հայկական թաղամասեր կան այդտեղ, ավելի շատ ծանր վիճակի մատնված են և ավելի շատ գորուստներ ունին նյութական և ֆիզիկական։ Ինչ տվյալներ կան մահացածներից, վիրավորներից և անհետ կորածներից։ Սա բահի թրությամբ, ինչպես արդեն իսկ սկսիք դուք, մոտավորապես 150 զոհեր և ավելի քան 3000 վիրավորներ կհայտարարի Լիբանանի կառավարությունը, սակայն այս թիվերը վարգան առ վարգան գաբերնան դժբախտաբար, քալով Լիբանանահայության բարակային, Լիբանանահայությունը սա բայի ստրությամբ դժբախտաբար 11 զոհ ունի և ավելի քան հարյուրավոր վիրավորներ և անհայտ կորածներ։
Դաուտենք որ այս տիպերը չի բարձրանան, բայց դժվար դաբար գիտենք նաև որ դագավին հստակ թիմը չէ եւ վարգան առ վարգան ինչպես ասինք տիպերը կբարձրանան։ Ես տեսա որ Արամ առաջինը գնացել էր համայնք եւ դուք այնտեղ շրջում էիք հայ համայնքում, ինչպիսին է տպավորությունը, որ թաղամասերում էիք, զրուցում էիք մարդկանց հետ, ինչպիսին է վիճակը։ Շատ ճիշտ, Վարոն Ղազարյան, ուրեմն ասեմ որ հենց Բայթումի ժամանակ մենք արդեն վեհապար հայրավետի կողքին էինք, ամիջապես որ ցնցումը մենք էլ սկացինք, վեհապար հայրավետը ուզեց դեղույն վրա իջնել եւ դեսնել իր աչքերով բադահացը, եւ վեհապար հայրավետին այդ Արամ առաջին կաթողիկոսին հետ հասանք բուրջ ամուտ, Լիբանանի ամենայն հայահոտ շրջանը, հայկական թաղամասերը, դժվար է սաբահուս բարերով ներկայացնել այն ինչ որ մեր աչքերը տեսան, դժվար էր վեհապար հայրապետին վիճակը, դժվար էր վեհապար հայրապետը ներկայացնել սաբահուն, որովհետև հուզված էր, աստված էր վեհապարը եւ արդեն իսկ վիճակը մարդոց իրապես բարերով դժվարանամ սաբահուս նկարագրել, բայց պետք է ասել որ հոգեկան անհուն ուրախություն եւ մխիտարություն սկացի մեր հայրենագիստերը իրենց հայրապետով, որովհետեւ հայրապետը անմիջականորեն Բայթում են նույնինքն գես ժամ ետ արդեն իսկ իրենց կողքին էր, իրենց հետ գզրուցեր, իրենց ցավերում մասնակից կդառնար եւ իրենց հոգեկան մխիտարություն եւ հավարարություն գործել դալ, եւ այդ մեկը արդեն իսկ իրենց աչքերեն մենք բոլորս ալ գտեսնեինք։ Պետք է ասել որ նաեւ վեհապար հայրապետը դեղույն վրա անմիջապես նաեւ իր օժանդակությունը դրամատրեց Բուրջամուտի քաղաքապետարանին, որպեսզի անմիջականորեն գարենան օգտակար դառնալ մեր վիրավորված հայրենագիստերուն, մեր եղբայրներուն եւ քույրերուն։ Ճիշտ է որ հիվանդանոցներում տեղ չկա, մենք կարդում ենք այդպիսի տեղեկատվություն։ Շատ ճիշտ է այդ մեկը, որովհետեւ հիվանդանոցները արդեն բոլորը դա գիտեք, ինչպես ամեն տեղ նույնն է բարական կորոնավայրուսի պատճառով հիվանդանոցները արդեն իսկ այսպես ասած դեղ չկա, եւ այդ այս աղետալի վիճակին բոլորովին արդեն հիվանդանոցները լեցուն են, եւ նույնիսկ մարդիկ նույնիսկ մուտքեն հիվանդանոցին ներս չեն գնալու մտնել, եւ այս վայի դրությամբ պետք է ասել որ փառք Աստուծո մեր Լիբանանի մեջ գտնվող հայկական հիվանդանոցները, գետրոնները, ինչպես լոխը եւ շատ այլ գետրոններ, իրենք է որ մեր հայրենագիստերու առաջին օգնությունը կդրամատրեն բժշկական եւ գրծազնին չափով կփորձեն օգտակար դառնալ թարմանելու իրենց վերքերը։ Տները շատ ավերվել էին, տները, փողոցները, խանութները Բուրջամուտի, ինչպիսին էր վիճակը։ Ուրեմն ինչքան մոտ եղած է Բայթումը, այդքան ավելի ուժեղ աստված են դուները, գործադեղերը եւ հասարակությունները, Բարոն Ղազարյան, եւ պետք է ասել որ Բուրջամուտը բավականին մոտ կգտնվի նավահանգիստին, մոտավորապես 7 կիլոմետր հեռավորության վրա է նավահանգիստեն թեւի Բուրջամուտ, եւ բավական ահրելի վնասներ ունին թե մեր գործադեղիները, մեր հայրենագիստերուն գործադեղիները, որոնք գտնվում Բուրջամուտեններ, եւ թե մեր հայրենագիստերուն դուները, ահրելի վիճակ էր, վստահ եմ որ դեսանույթներում մեջ տեսակ դուները քանթված են, քարուքանթ են, քանութներում բոլոր բադուանները շարտուփշուր եղած են, դուրերը խորդակված են, ահրելի վիճակ կդիրե, իրապես բոլորն ար կարծած են որ իրենց Բայթումը հենց իրենց դան գողքը կամ իրենց խանութի գողքը եղած է, այդ տան ուշքնությամբ բոլորն ար սկացած են Բայթումի զորությունը։ Հիմա ենթակառուցվածքները կան, ջուր, հոսանք, էլեկտրաէներգիա, ճանապարհներ, ինչպիսին է վիճակը։ Լիբանանի բարական բոլորին ծանոթ է որ արդեն իսկ հոսանքը բավական քիչ է Լիբանանեն ներս, եւ ընդհանրապես տարբեր միջոցներով, մոտորներով, ասենք Լիբանանի ժողովուրդը գրնա էլեկտրագանություն հոսանք ունենալ, նույն ձեւը դակավին կբահբանվի, հոսանքը գա, այսինքն եթե կարելի է ասել հոսանք գա, ջամփաները ինչպես որ ասի նավահանգիստ տանող կամ նավահանգիստի 4 կոմեն անցնող ջամփաները փակ են այս դրությամբ կառավարության կողմէ, բայց բավականին խուճապ կա ամենուրեք,
Մարդիկ, որոնց իրենց խանութները ամբողջությամբ թուրերը, բադուանները չարտ ու փշուր եղած են, ապահովության համար գուզեն փակել, գուզեն հավաքել, գուզեն մաքրել, դուները գուզեն մարդիկ ապահովել, բոլորն էլ այսօր դակնուվրա են և գործի վրա են, գրծազնիչապ կփորձեն մահ առաջ իրենց դունը ապահովել, իրենց խանութները ապահովել։ Հայր Պետրոս, Անտիլիասը տուժել է, թե ոչ։ Ամնաց չմնաց նաև Մեծիդան Ընգիլիկյո կաթողիկոսությունը սպիրկայության հոգևոր կետրոնը, որ գտնվի Լիբանանի Զովեզերիա շրջանի Անտիլիաս շրջանեն ներս։ Ես ինչքան գիտեմ, շատ մոտ չի նավահանգստին։ Կոթրանի արջևը բավականին լայն է և բաց է և դեպի նավահանգիս կնայի, Բայթունի ուշքնությունը, զորությունը նաև հասած էր մինչև Գաթողիկոսարան և Գաթողիկոսարանից մայր դաջարը բավականի նյութական մեծ գործներ ունեցավ։ Ճշմարտաբար նաև Գաթողիկոսարանի վեհարանը, Գիլիկյո թանգարանը, մանկավարժական գետրոնը և գրասենյակները բավականին ծանր նյութական վնասներ կգրեն։ Բարեբախտաբար վանքեն ներս ոչ մեկ ֆիզիկական վնաս կամ զոհ ունի։ Այսինքն շենքերը, շինությունները բավական վնասվել են։ Շինությունները բավական վնասված են, ինչպես ամբողջ Լիբանանի տարածքին, այնպես նաև Գաթողիկոսարանի ներս։ Ամենաց չի մնացած Գաթողիկոսարանը, Մեծիդան Ընգիլիկյո Գաթողիկոսությունը։ Ես տեսա, որ Արամ առաջինը զրուցել էր Հայաստանում վարչապետի հետ, Կաթողիկոսի հետ եւ այլն։ Ինչ ակնկալիք եք դուք ունեք Հայաստանից, աշխարհից, այսօր Լիբանանը, կա արդեն այդ միջազգային համագործակցությունը։ Այո, շատ ճիշտ, արդեն իսկ 3 բայթումեն ժամեր անց 3 ուշ երեկոյան Հայաստանի վարչապետը Պարոն Նիկոլ Փաշինյանը գավ հաստատած է Վեապար Հայրապետին Արամ առաջին Գաթողիկոսին հետ եւ այսօր առավոտ երկու մեր նախագահները, թե Հայաստանի և թե Արցախի նախագահները գապ հաստատած են Վեապար Հայրապետին հետ և իրենց օժանդակությունը և իրենց զորակցությունը հայտնած են Վեապարին ջամփով ամբողջ Լիբանանահայության և Լիբանանին։ Ինչպես որսիք, այնպես բոլոր երկիներեն գրեթե Լիբանանը սա բայտուրությամբ զորակցական այս հայտարարություններ և օգնություններ գլսի և ընդունի արդեն իսկ, ինչ որ արդեն իսկ հայտարարված է վաղը Ֆրանսայի նախագահը գժամանել Լիբանան և շատ մը այլ կառավարություններ, երկիրներ արդեն իսկ օժանդակություն ղրկած են և դակավին կփորձեն ղրկել Լիբանանի և Լիբանանի հայության։ Պետք է ասեմ, որ նաև Հայաստանի Հանրապետությունը ինք եվս բազրաստանգանություն հայտնած է եղբայրական Լիբանանին իր օժանդակությունը ցուցաբերելու։ Հայր Պետրոս, Հեզբոլլահը հայտարարեց, որ Լիբանանյան ժողովուրդը պետք է միասնության և համերաշխության գա արհավարքի դիմաց։ Մենք գիտենք, որ այդտեղ քաղաքական լուրջ տարաձայնություններ կան, վիճակը սուր է, այս արհավիրքը նեղմել է այդ սրությունը, կա հասարակական միասնություն, զգում եք դա հիմա, տարաձայնությունները հետևում են մնացել, թե չէ։ Անշուշտ, որ Լիբանանի համար շատ կարևոր է միասնական ըլլալը և Լիբանանի զորությունը և ամբությունը կգայանա միասնականության մեջ և վստահ, որ աղետալի ամեն բարականերու, այնպես եւս նաև այս բարակային, այդ մեկը պետք է ավելի օրենը սկալի դառնա Լիբանանեն ներս։ Մենք նաև տարատեսակ վարկածներ ենք կարդում կատարվածի հետ, ինչպիսին է Բեյրութում մեկնաբանությունները, ինչպիսիք են, կան տարբեր վարկածներ, թե արդեն ակնհայտ է, որ սա եղել է այդ պայթուցիկների ոչ պատշաճ վերահսկողությունից։ Ինչպես որ բոլորն նույնպես նաև մենք բարձապես վարկածները որ գլսենք և ոչ մեկ հաստատում գրնանգնել այս ուղղությամբ և մի անգվստային պետական հաստատումներուն և հայտարարություններուն և ինչպես արդեն իսկ դուք ձեր խոսքին սկսեցիք, հայտարարված է պետությունը, որ այս մեկը դեղի ունեցած է բայթուցիկներու այսպես ասած բայստանոցի մեջ և անոր որպես հետևանք է այս բայթումը։
Այսինքն պաշտոնապես ասում են, որ տերորիզմ այստեղ չկա։ Չի գա, չէ։ Չկա։ Պաշտոնական դեպիալները այդ են ասում։ Շատ լավ, ինչպեսին է լինելու ձեր գործողությունների հետագա տրամաբանությունը, ինչ պետք է անեք։ Իրականության մեջ արդեն իսկ Վեհապար Հայրապետը Լիբանանի մեջ գործող մեր քաղաքական գուսակցական ղեկավարները արդեն իսկ սկսած են Լիբանանահայության, ասենք, օգնելու աշխատանքին։ Այս վայրտուրությամբ պետք է ճշտել ինչ չափանիշներով եւ ինչ կորձելավոճով պետք է օգտակար դառնար Լիբանանահայության, ինչ են գարիկները եւ ինչպիսի ձեւով կարելի է օգտակար դառնալ։ Արդեն իսկ Սավաուս Վեհապար Հայրապետը կշարունակի իր ժողովները եւ գտնվի ժողովի ընթացքի մեջ եւ վստահ ենք, որ շուտով այդ ուղղությամբ նաեւ մեր հանրությունը դեյակ պիտի դառնա, թե ինչ որոշումներ արած են մեր թե հոգեոր եւ թե քաղաքական ղեկավարությունը։ Հայր Պետրոս, մի կողմից տնտեսական, քաղաքական, ընկերավարական սուր հակասությունները, տնտեսական խոշոր անկումը, մյուս կողմից այս պայթունը, ինչպիսին են տրամադրությունները համայնքում, մարդիկ ուզում են մնալ Լիբանանում, թե ցանկանում են որոշակի տրամադրություններ կա լքելու Լիբանանը։ Լիբանանի քաղաքական իրականության մեջ, բավականին անհստակ է, որովհետև ժողովուրդը այս վայրի ծառայությամբ չի գիտեր, թե ինչ պետք է անի, որովհետև ինչպես ասիք, դնդեսական քաղաքական լուրջ տակտապներով դիմաց կգտնվի։ Լիբանանի թղթոսկին բավականին արժե զրկված է եւ դժվար է, նույնիսկ եթե մեկը փորձեր դուրս ելնելու մասին մտածել, բավականին դժվար է սա բայի ծառայությամբ այդ մեկը կատարելը։ Բայց եւ այնպես նաեւ պետք է ասե, որ Լիբանանահայությունը գարցած է Լիբանանին եւ ամեն քնով գործե այսպես ասած հզորացնել Լիբանանահայությունը։ Այս բայի ծառայությամբ ես կգտնվեմ Մեծդան Անգլիկյո Գաթողոցյան Միքվայայի Սուրբ Աստվածածին Բանկը եւ ինձ մե փոբականին մոտ գտնվող Սուրբ Աստվածածին Բանկի մեջ դերի կունենա հայկական բսակ։ Հիմա ամուսնություն։ Հիմա, այո, սա բայի ծառայությամբ այս մեը կնշանակե, որ Գանկուն է Լիբանանահայությունը եւ Գանկուն պիտի մնա Լիբանանն ու Լիբանանահայությունը։ Մաղթենք նորապսակներին հաջողություն եւ երջանկություն։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Շնորհակալություն, Հայր Պետրոս, մենք կշարունակենք ձեր հետ կապ պահպանել, ուշադրությամբ կհետևենք Լիբանանի Բեյրութի իրավիճակին, նաև Բեյրութի հայության իրավիճակին։ Շնորհակալություն գայթենք մենք ալ ձեր ուշադրության եւ այս արդին համար։ Շնորհակալություն։ Առողջ եղեք։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք ուղիղ կապ ենք հաստատել Լիբանան, Բեյրութ, զրուցում ենք մեծ ընտանիքի Կիլիկիո Կաթողիկոսության միաբան Քուվեյթի հայոց թեմի կաթողիկոսական փոխանորդ Տեր Պետրոս Վարդապետ Մանվելյանի հետ, վերջինս նկարագրեց, թե ինչպիսի իրավիճակ է Լիբանանում, Բեյրութում, հայկական համայնքում։ Մենք ուշադրության կենտրոնում կպահենք բոլոր իրադարձությունները Լիբանանում, թե համայնքի հետ կապված, թե երկրի հետ կապված, որովհետև Լիբանանը, կարելի ասել, այդ տարածաշրջանի մեր վերջին կայուն մշակութային ժառանգությամբ ունիկալ չկրկնվող մշակույթ է, եւ այդ մշակույթի պահպանությունը մեր բոլորիս գործն է։ Կհանդիպենք, ցտեսություն։